Ֆրանսիան ժողովուրդների միջև համերաշխության երաշխավոր է։ Մի քանի տասնյակ ուսանողներ այս կարգախոսի ներքո այսօր հավաքվել էին Ֆրանսիայի դեսպանության մոտ։ Հավաքվել ենք մեր շնորհակալական խոսքը ասելու ֆրանսիացի ժողովրդին, Ֆրանսիայի նախագահին, որը ընդամենը ամսու կես առաջ Երևանում հնչեցրեց իր խոսքը, որը ոչ միայն տեսականում, այլ նաև գործնականում այսօր մենք տեսնում ենք, որ իրականություն դարձավ։ Երիտասարդ համալսարանականի կարծիքով Սենատի ստորին պալատում հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող բանաձևը մեծ նշանակություն կունենա ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում ապրող հայերի համար։ Հայաստանի Հանրապետությունը ևս այս գործին իր մասնակցությունը ունեցավ։ Ուսանողների կարծիքով Ֆրանսիայի օրինակին պետք է հետևի նաև Հայաստանը։ Որպեսզի հենց սկսենք մեզնից եւ հայ մարդը նախ եւ առաջ կամ թեկուզ օտարազգին հայ հողի վրա չժխտի ցեղասպանությունը։ Այս ուսանողուհին հույս ունի, որ նմանատիպ օրինագծերի ընդունման արշավը կշարունակվի այլ երկրներում։ Եվ պատմական արդարությունը վերջիվերջո վերականգնվի։ Ցուցարարները ուղերձ շնորհակալագիր փոխանցեցին Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Անրի Ռենոին։ Ուղերձն ընդունող դեսպանության աշխատակցուին տեղեկացրեց, որ Երևանից իրենք բազմաթիվ ծաղիկներ եւ շնորհակալագրեր են ստանում։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՏՎ։